Մենք մեր պայքարը արդեն իր հաջողությունները գրանցում է։ Այսօր այդ հայտի տեսանյութը կտեսնի մեր հայ ազգը, թե ոնց եմ այս պատգամավոր դաշնակ, այս Քոչարյանի բջերին, այս թափթփուկներին լարում Երևանի կենտրոնում ու ինչ պատասխաններ եմ տալիս իրանց։ Իրանց աչքերին նայելով շան պես փախան։ Տեսանյութն էլ կա։ Այսօր արդեն տեսանյութը մեր ժողովուրդը կնայի, թե ոնց ինձ վիրավորեց ու փախավ։ Ու մի ժամը գոռում ասում այ պիղծ կանգնիլ է։ Այ Քոչարյանի քութիկ։ Ինչ ասիր ինձի։ Չհամարձակվես։ Ասում ինչ ասիր։ Ինչ ասիր ինձ, մի հատ էլ եմ ասում։ Ինձ ինչ ասիր։ Ասում ինչ ասիր ինձ։ Վիժվածքը դու ես ու թայֆը տեղավ Սիուշոյի Քոչարյանի գլխավորությամբ, այ պիղծ։ Ինձ վիժվածք ես ասում, ուր ես թռնում։ Կայնի լարա, ուր ես փախնում։ Պատասխան ես տալու դու եղավ։ Դու պատմության սովետաշենի զիբիլնոցն ես հայտնվելու։ Թայֆիդ հետ միասին։ Սրանք էդ են։ Գան մարդու հետևից խոսան, ոնց են 30 տարի ոնց են Հայաստանում սրանք կառավարել Արտուր։ Լավ տեղեկի գլխին սարքել են, այն ում գլխին չեն կարողացել սարքեն, սարքել են ոնց որ Հայաստանից թողի գնա, մոռացել են սրանք։ Հիմա գողագման տղեկ են դառել, ինչ որ իրենց լավ տեղ ու տեղ են դրել։ Դուք թռած եք, արա, պիտուշոկներ եք դուք։ Ձեր տեղը նորից եմ ասում, որդ է Արտուր։ Բերանս բացել չտան։